Բա մարդ որ 44 օր անընդհատ ասում են հաղթում ենք, հաղթում ենք, հաղթելու ենք, արդեն հաղթել ենք, լսելով այս խայտառակ կապիտուլյացիայի մասին։ Իմ համար շատ այսպես զարմանալի է, ինչ են մտածում մեր քաղաքացիները, լավ չեմ ուզում այլ մարդկանց մասին խոսել։ Տարօրինակ է, որ այդ մարդը գալիս է կառավարություն հարցեր տալու համար։ Ես հիշեցնեմ երկու հանգամանք։ Առաջինը, որ անմիջապես երբ այս դեպքերը տեղի ունեցան, որոնք ես վստահ եմ, որ տարիներ անց երևի թե այն քիչ դեպքերից կլինեն, որոնք որ մենք ցույց տալով կասենք, չէ, այնուհանդերձ մենք ունեինք արժանապատվություն այս կապիտուլյացիայից հետո գտնվեցին մարդիկ, որ գնացին կառավարություն հարցեր ուղղելու, և միանգամից այն քարոշչական թեզն էր տարվում, որ խոսքը վերաբերում է մարդկանց, որոնք որ պատերազմին խուսափել են, փախել են կամ չեն մասնակցել եւ այլն եւ այլն։ Ունենք կոնկրետ դեպք, որը պատերազմի ոչ թե պարզապես մասնակից, այլ ամբողջ դժողքը անցած մարդ, Ֆիզուլիից մինչև Շուշի։ Իմ տեղեկություններով այն վերջին մարդկանցից է եղել Հակոբը, եթե սխալվում եմ, թող պաշտպանը ուղի, որը որ Շուշին վերջի հայերից է եղել, որ Շուշիից դուրս է եկել։ Մի մարդ, որը չգիտեմ, հավանականությունը, որ ողջ կմնար, ավելի քիչ էր, քան որ այսպես հակառակ ելքը կլիներ։ Բայց այդ մարդը գնացել է այդտեղ հարցեր ուղղելու, բռնել եք այսքան ժամանակ պահում եք։ Սա հայկական քաղաքականություն է, սա հակահայկական մոտեցում է, էլ իրավականը մի կողմ թողնենք։ Դրա համար ոչ մենք քաղաքական բանտարկյալ է, այլև ազգային բանտարկյալ եմ ես համարում Հակոբ Բերբերյանին։ Երկու բան, առաջինը արդեն նշեցի, որ միանգամից տարվում էր, որ այն քարոշությունը, որ իրենց նման դասալիքներ են այդպես են փորձում, էլի դասալիքները խոսում են նրա մասին, որ իբրև գործողությունները դասալիքներն են իրականացրել, այն տեսնում ենք կոնկրետ օրինակ, որ ոչ միայն մեղադրանքի առաջադրվել, այլև հատուկ ջանքեր են գործադրվել, որ փակի տակ բավի Հակոբը, մարդ, որը որ ամբողջ պատերազմը մասնակցել է, այն էլ կամավոր, այն էլ հայրենադարձ, եւ երկրորդ էպիզոդը, եկեք ժամանակակրությունը վերլուծենք։ Ես հիմա հատուկ կկարդամ, այս ժամանակ, երբ որ այս խայտառակ համաձայնագիրը դեռ մինչև վերջ չէր իրացվել, երբ մենք հանձնում ենք 5 օրը մեկ մեր հայրենիքի կտորները, նոյեմբերի 30-ին ժամանակ է գտել վարշապետի պաշտոնը զբաղեցնող անձը, որպեսի հրավերի խորհրդակցություն, դատախազության, քնչական մարմինների ներկայացուցիչներ, այդ թվում նաև դատական իշխանության ներկայացուցիչների մասնակցությամբ նոյեմբերի 30-ին, որտեղ ոչ խոսել է իր տնից կատարված այս, ինչպես որակվում է, զանգվածային անկարգություններ կամ այն մարդիկ, ովքեր որ տարբեր պետական հաստատություններ են այցելել, այսպես ասենք, որ դուխի են տարել եւ չգիտեմ ինչ են տարել, ժամացույց են տարել եւ այլն։ Հիմա բառացի ուզում եմ պաշտոնական էջից կարդալ, ցանկանում եմ մի կոնկրետ, սա վարչապետի պաշտոնը զբաղեցնողի ուղի խոսքն է, ցանկանում եմ մի կոնկրետ օրինակի շուրջ խոսել։ Գիտեք, որ 9 թվականի նոյեմբերի լույս 10-ի գիշերը տեղի ունեցան իրադարձություններ եւ ըստ էության նաեւ հարձակում ազգային ժողովի նախագահի դեմ։ Տվյալ գործերով այս պահի դրության մեղադրանքի առաջադրվել 50 անձի, որոնցից խափանման միջոցը կալանք ընտրելու վերաբերյալ ներկայացվել է 42 միջնորդություն, միջնորդություններից մերժվել է 20-ը, բավարարվել է 18-ը։ Եթե ճիշտ բարձրաձայնեցի այս վիճակագրությունը, եւ հիմնական հարցը հետեւյալն է, թե մեր գնահատականը որն է, ինչքանով է այս իրավիճակը պատշաճ արձագանք տեղի ունեցած։ Եթե պատշաճ ենք համարում ներկաներս, դա ի գիտություն ընդունենք, եթե պատշաճ չենք համարում, հասկանանք ինչն է խնդիրը եւ ինչու մենք ունենք այսպիսի իրավիճակ։ Պատկերացրեք այս տեքստը, այսինքն սա ուղիղ ցուցում է, կալանք կիրառել այդ անձանց նկատմամբ, այդ թվում նաեւ Հակոբի նկատմամբ, նոյեմբերի 30-ին, եւ դրանից հետո արդեն առաջին տեղի ունեցող նիստի ժամանակ վերակնիչ դատարանը բեկանում է լրիվ օրինական որոշումը, որ կայացրել էր առաջիացյալի դատարանը, դատավոր Կարեն Ֆարխուհանի նախագահությամբ, եւ հետո արդեն փետրվարին տեղի ունենում կալանավորումը։ Մինչ փետրվարը հունվարին տեղի ունենում եւս մի իրադարձություն, երբ դատական բարձագույն դատական խորհուրդ է գործողվում, բոլորիս հայտնի Գագիկ Ջահանգիրյանը, մարդ, որը ոչ հայտնի է իր փայլուն անցյալով, որ երբեք ոչ մի այսպես բռնություն չի գործադրել, զինվորական գործեր քննելիս, երբեք ոչ մի ցուցում, ոչ մի դատավորին չի տվել, այսպես փայլուն մի անձնավորություն, որը որ գործող է բարձրագույն դատական խորհուրդ։ Իդեպ նաև բարձրագույն դատական խորհուրդ գործողվելու ժամանակահատվածում շատ ուղիղ ձևով իր հարցազրույցներում նշում էր այն մասին, որ ամենևին ընդունելի չէ դատավորների կողմից կալանքները
մերժելու պրակտիկան, այսինքն բարձրագույն դատական խորհուրդ, մի մարմին, որը դատավորների անկախության ապահովման համար էր, գործողվում էր այս իշխող կապիտուլյանտ ռեժիմի կողմից մի մարդ, որի խնդիրը ամենևին դատավորների անկախությունը ապահովելը չէր, այլ կոնկրետ խնդիրներ լուծելն էր, քաղաքական բնույթի խնդիրներ լուծելն էր։ Ես որպես իրավապաշտպան, համադրելով այս վիճակագրությունը, լիարժեք իրավունք ունեմ պնդել, որ կոնկրետ ես հիմա այս պահին խոսում եմ Հակոբ Բերբերյանի նկատմամբ, կոնկրետ Հակոբ Բերբերյանի նկատմամբ իրականացվում է քաղաքական հետապնդում, եւ նույնիսկ ես կարծում եմ, որ եթե օրինակ Հակոբ Բերբերյանը պատերազմի մասնակից չլիներ, ավելի շատ էր հավանական, որ նա անազատության մեջ չլիներ, այսինքն նա ազատության մեջ լիներ, որ հատուկ վերաբերմունք է դրսևորվում այլ մարդկանց նկատմամբ, ովքեր որ հայրենիք են պաշտպանել։ Չգիտեմ, թե ում են հաշվետվություն այս առումով ներկայացնում, Ալիևին են հաշվետվություն ներկայացնում, Էրդողանին են ներկայացնում, թե երկուսին միասին։